Ողջույն։ Սարսափելի գործընթացներ են տեղի ունենում Սյունիքում, կասկածելի ու վտանգավոր գործընթացներ Տավուշում։ Ադրբեջանի նախագահը տնտեսական համագործակցության կազմակերպության անդամ երկրների գագաթնաժողովի ժամանակ նրանց առաջարկեց գալ եւ համատեղ օգտագործել Զանգեզուրյան միջանցքը։ Ասաց, որ այդ միջանցքը անցնում է Ադրբեջանի պատմական տարածքով Զանգեզուրով եւ Ադրբեջանի հիմնական հատվածը կապում է Նախիջևանի հետ։ Նա մատ թափտվեց Հայաստանի վրա, թե Հայաստանը փորձում է խոչընդոտել Զանգեզուրի միջանցքի իրականացմանը, բայց դա նրան չի հաջողվի։ Մենք կստիպենք նրանց, մենք կյանքի կկոչենք մեր բոլոր ցանկությունները, այնպես ինչպես քշեցինք նրանց մեր հողերից։ Սա ասում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Սպառնում է պատերազմով։ Ադրբեջանի նախագահին արձագանքում է ով։ Հլը մտածեք։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի քարտուղարը։ Ինչպես միշտ, եթե խոսում է Ալիևը, Նիկոլը լռում է։ Տնից մեկը պետք է խոսի, բայց ոչ ես սկզբունքով։ Աննա Նարդալյանն էլ ասում է, թե Ադրբեջանի նախագահը դիտավորյալ տապալում է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Եռակողմ հայտարարությունների կյանքի կոչումը։ Բայց հարցը այն է, որ Ադրբեջանը ոչ թե տապալում է, այլ ուզում է ստանալ այդ հայտարարություններում նշվածից շատ ավելին։ Իսկ սա լռում է։ Երկու օր է ծայրահեղ անհանգստության մեջ ենք, բայց իշխանությունը weekend է անում։ Ադրբեջաներեն խոսող անձինք ավտոմեքենայով շրջում են կապանով ու տեսանկարահանում շուրջ բոլորը։ Հետախուզում, տեսանյութն էլ գցում են համացանց։ Դրանք խորացնում են կասկածները, որ հնարավոր է ողջ Հայաստանում ադրբեջանցիներ են շրջում։ Դիվերսանտներ, տերորիստներ, ինչ իմանաս, թե ուրիշ էլ ով։ Ազգային անվտանգության ծառայությունը, որ ֆեյքերով է ակտիվ զբաղվում, նա էլ է այստեղ լուր, բայց ոչ, իբր չի լռում, արդարանում է, թե տեսանկարահանումը կատարել են դեռևս մեկ ամիս առաջ, երբ Կապան համայնքի Սյունիք ճակատային բնակավայրերի հատվածում կազմակերպված սահմանապահների երակող աշխատանքային հանդիպմանը մասնակցելու նպատակով ժամանել էին ադրբեջանցի զինծառայողներ։ Ասենք մեկ ամիս առաջ է եղել։ Դա նորմալ է։ Դուք, որ թշնամուն բերել եք Կապան, չեք հսկել, թե ինչ են անում։ Սահմանազատման աշխատանք կատարողներին թույլ եք տվել քաղաքացիական շենքեր ենթակառուցվածքներ նկարեն, ու երբ ասում եք իրավիճակը վերահսկվում է, խնդրում եմ մանրամասնեք, ում կողմից է վերահսկվում, ադրբեջանցիների։ Հա, ոնց որ լավ էլ վերահսկում են։ Մենք մեր հայրենիքով տեղաշարժվում ենք, կեսից ադրբեջանական ցուցանակ է դրված։ Ինչն ես վերահսկում։ Ֆեյքերի հետևից ընկած ԱԱԾ-ը։ Ասում ես, արա քշեք այս 4 կիլոմետր հատվածը, որ գերի չընկնեք։ Ասենք այդ կիլոմետրերի վրա ավտոմեքենայից մի բան եղավ։ Հնարավոր է, չէ՞, ինչ եք անելու։ Սյունիքի կառավարիչները ահազանգում են իրենց քթիտակի ինչ է կատարվում։ Տեսնում են, ահազանգում են։ ԱԱԾ-ն Երևանի կենտրոնից հայտարարում է, թե ամեն ինչ կարգին է։ Դե լավ էլի, չեք ջոգում արդեն, որ դուք ոչ միայն մեզ, այլև ինքներդ ձեզ եք հիմարի տեղ դնում։ Նախկին վարչապետ Հրանտ Բաքրացյանը գրում է, որ ադրբեջանցի խաղաղապահ զինվորները չափագրում են կատարում Տավուշի մարզի ազատամուտ համայնքում։ Տավուշի մարզպետը մի լալա հառաչ լիրիկա է մտել, թե դա անձնական վիրավորանք է, ներողություն խնդրեք եւ այլն։ Իբր թե ես են տղեն են, որ թույլ տամ թուրքերը հասնեն Տավուշ։ Հիմա ես ու շատերս միանգամից հավատացինք Հրանտ Բաքրացյանի գրածին ու մինչև հիմա հավատում ենք, չնայած պաշտպանության նախարարության հերքումներին, որովհետև սրանցից ամեն ինչ սպասում եմ։ Այդ ինչի Սյունիքում հնարավոր էր, Տավուշում ոչ։ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, թե Տավուշում խաղաղապահներ չեն այցելել ռուս, իսկ ազատամուտի ղեկավարն ասում է, որ այցելել են, իրենց գյուղում են։ Հիմա ես ո՞րին հավատամ։ Մարսպետ Չոբանյան։ Բա որ ամեն ինչ նորմալ է, ինչի հանկարծ խաղաղապահները որոշեցին այցելել Մարս։ Եթե մարդիկ 44 օր ստել են պատերազմի ժամանակ, ի՞նչն է խանգարում, որ հիմա էլ ստեն Սյունիքի եւ Տավուշի դեպքում։ Հիմա ինչի պետք է ես հավատամ ազգային անվտանգության ծառայությանը, պաշտպանության նախարարությանը կամ Տավուշի մարզպետին, պակաս արծրուն են։
Ու հետաքրքիր է, թե ինչու Տավուշի մարզպետը այս անբարոյական իշխանության ներկայացուցիչը լուրեր հրապարակողներին համարում անբարոյական մարդիկ։ Հողը տվել եք Թուրքին, դրա դեմ խոսացողներին համարում եք անբարոյական։ Չոբանյան Հայկ, Նիկոլին այդ մունաթովը հարցրիր, թե ինչու ես տվել Արցախը։ 10 տարի առաջ Արցախի Տիգրանակերտ հայրենասիրական ակցիա էր դու կազմակերպել։ Երկիչներ ու պարի խումբ էիր տարել, բայց շեֆիդ չասացիր, ինչ ես այդ ամրոցը տալիս թուրքերին այդքան հեշտությամբ։ Ես այս իշխանությանը չեմ դիմում, քեզ եմ դիմում, ժողովուրդ։ Դու վտանգը զգալու, արձագանքելու բնաստ ունես, թե չունես։ Կարծես սա միայն անհանգստացնում է ընդդիմության ու տվյալ պահին վտանգի մեջ գտնվող գյուղերի բնակիչներին։ Դու հասկանում ես ինչա կատարվում, թե չէ։ Թե պետք է անձամբ քոտուն մտնի թուրքը, որ ուշքի գաս։ Ժորդ, ես չեմ ուզում մի հիմարի պատճառով ինձ նվաստացած զգամ։ Հասկանում եք դուք։ Ինչի պետք է ես ինձ նվաստացած զգամ, քանի որ մեր ղեկավարը Նիկոլն է։ Ես Նիկոլական փոքրամասնության պատճառով պետք է հատանեմ այս նվաստացումները։ Նրանք մեզ ճնշում են թե ֆիզիկապես, թե բարոյապես։ Ադրբեջանցիները խմբով մտնում են արտասահմանում սրճարաններ, ռեստորաններ, ակումբներ, որտեղ հայեր են, ու կռիվ սարքում։ Մերոնք չեն կարողանում պատասխանել, ինչու՞։ Առաջ սենց բան չկար, գլուխները կախ էին մանգալիս պատերի տակով, իսկ հիմա կա, որովհետև ղեկավարի պարտվողի և թույլ պահվածքը թևաթափ է անում ժողովրդին։ Դուք 10 միլիոն ադրբեջանցիների դեմ կարող եք շատ հեշտ պայքարել, եթե ընդամենը մի թրքասերի, որի ազգությունն ինձ անգամ արդեն կասկածելի է, վրնդեք Հայաստանի վարչապետի պաշտոնից։ Կարճ ասած, ոչ թուրքերը, ոչ ադրբեջանցիները երբևէ չէին կարող պատկերացնել, որ Հայաստանում կարող է լինել իրենց աջակից ղեկավար, իշխանություն։ Մենք էլ երբեք չենք կարող պատկերացնել, որ կունենանք իշխանություն, որի համար առաջին պլանում կլինեն թուրքական ու ադրբեջանական շահերը։ Նրանք փորձում են կորզել ինչ հնարավոր է, որքան հնարավոր է շատ ու որքան հնարավոր է արագ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի տապալվել։ Ադրբեջանցիներն ասում են՝ արագ վերցնենք Սևանը, Զանգեզուրը, Տավուշը, քանի դեռ Հայաստանում Քոչարյանը չի եկել իշխանության։ Այն մի ադրբեջանցի քաղաքագետն էլ ասում է, թե հաշվի առնելով, որ Հայաստանում միշտ կլինեն Քոչարյանի նման մարդիկ, Ադրբեջանը պետք է անընդհատ ուժեղացնի իր բանակը և էլ ավելի ուժեղացնի իր ռազմական դաշինքը Թուրքիայի հետ։ Բանրանք բանակն են ուժեղացնում, մենք դեռ Նիկոլ ենք լայլայանում։